Շարունակում ենք թողարկումը։ Էկոտուրիզմը Հայաստանում համաժողով այսօր բնապահպանության նախարարի համար մեկ այլ քննարկման է վերածվել։ Այն վերաբերել է Գոշի լճի խնդրին։ Նախարարի ելույթի ժամանակ դահլիճում մի խումբ ակտիվիստներ վանկարկել են հեռու մնացեք Գոշից և պաստառներ պարզել։ Ամերիկյան համալսարանում հավաքվածներին նախ մեկ հարց էին տալիս. Ինչ եք կարծում, էկոբարը բոլոր դեպքերում է բնականի մասին ասում։ Դահլիճից արձագանքեցին, այո, հարցը տվողը, թե շատ լավ, այդ դեպքում էկոբարը դնենք օրինակ բենզին բարի դիմաց, կստացվի բնականում մաքուր բան։ Այս անգամ որպես պատասխան դահլիճից ծիծաղեցին հավելելով. Կարևորը անվանելը չէ, այլ իսկապես էկո լինելը, իսկ Հայաստանում հիմա մտադիր են էկոտուրիզմ զարգացնել։ Ինչպես ու հատկապես որտեղ զարգացնել տուրիզմի այն տեսակը, որ մի քանի աստղանի հյուրանոցների կառուցում չի պահանջում։ Մարդիկ շրջում են ոտքով, ձիով, ավտոմեքենայով, գիշերում վրաններում ու գյուղական բնակավայրերում։ Այնինչ անում են աշխարհի շատ երկրներում ու նաև Հայաստանի Կալավան գյուղում։ Ուրիշ գյուղի բնակիչ Ռոբերտի տարիս տարի է ավելանում այն զբոսաշրջիկների թիվը, ովքեր հետաքրքրված են հնագիտական տուրիզմով կամ ցանկանում են ապրել գյուղացու առօրյայով։ Գործելով են համոզվել, չկան անհետաքրքիր տեղեր կամ պարզապես հետաքրքիր մտքեր չունեցող մարդիկ։ Մոտեցումները փոխելուց էր խոսում նաև բնապահպան նախարարը, երբ այս երիտասարդները եկան։ Ու էկոտուրիզմի թեման միանգամից Գոշի լճի խնդրի քննարկման փոխարինվեց։ Օրեր առաջ լճի տարածքում ծանր տեխնիկայի աշխատել խախտելով տեղի էկոհամակարգը։ Բնապահպանության նախարար ակտիվիստներ հարց ու պատասխանը չեր ընդմիջվում։ Խնդրեմ հիմա, եթե հնարավորություն կա առանձին դահլիճ տրամադրեն, ձեզ բոլորը դրամիլեն քննարկեն։ Ամերիկյանում նախարարի խնդրանքը չմերժեցին, հենց հարևանությամբ գտնվող լսարաններից մեկը տրամադրեցին։ Մինչ նախարարն ու լրագրողները ներս կմտնեին, երիտասարդները իրենց պահանջն ու համոզմունքը գրատախտակին էլ գրեցին։ Ես հասկանում եմ, որ զարգացման համար շատ նորմալ է էկոտուրիզմը զարգացնելը կամ լավտիվելի պես ինչ-որ սիրուն տեղ զարգացնելը, բայց եթե բազմիշ դառնա, որտեղ ես հիշում բազմիշը առաջ ու հիմա, ես էլ չեմ եղել բազմիշ։ Դիլիջան ազգային պարկում սարավական քննություն է սկսված, առաջիկա 2-3 օրերի ընթացքում մենք լիարժեք բացահայտենք պատճառը, եթե կան մարդիկ, ովքեր որ ներգրաված են այդ գործի մեջ, ապա նաև նրանց, և համապատասխան պատասխանատվության մասին է։ Գոշի լճի դեպքում պատմությունն այսպիսին է. 2015 թվականին Վենդոր ընկերությունը պայմանագիր եք ընկել Դիլիջան ազգային պարկի հետ ու 60 տարով վարձակալության վերցրել 3.18 հարյուրորդական հեկտար տարածք, որից 1.4 տասնորդականը հենց Գոշի լճի հայելային մակերեսն է։ Վարձակալել է, որ սպասարկման ծառայությունները իրականացնի, հանգստի գոտի ստեղծի։ Կառուցապատման իրավունքի վերջնաժամկետ է սահմանվել 2075 թվականի հուլիսի 3-ը։ Խոսքը էկոքոթեջների կառուցման մասին այնպիսի աշխատանքների, որոնք չպետք է խաթարեն ոչ լճի էկոհամակարգը, ոչ էլ տարածքի ընդհանուր պատկերը։ Ծրագիրը կա, բայց այն էկոլոգիական փորձակնություն չի անցել, ու հենց այդ պայմանը խախտելով է ընկերությունը լճի տարածք ծանր տեխնիկա մտցրել, հարթեցրել ու լայնացրել դեպի Գոշի լիճ տանող ճանապարհը, լճի ստիղմ հանել ու կուտակել ափի երկայնքով։ Եվ ինչ է լինելու հետո, նախարարից այս հարցի պատասխանն այն ցանկանում լսել։ Մինչև փորձակնությունը ինքը չանցնի, մինչև հանրային լայն քննարկումների շրջապատը չանցնի, մինչև չլինի դրականը եզակացությունը, ըստ պլան գրաֆիկի ժամանակացույցի եւ պատասխանատվության չես կարող որևէ բան նախաձեռնել։ Ինչ ժամանակում դա կվերականգնվի, հիմա մոտեմատում իշտական պիկ։ Շատ լավ, առաջիկա մի քանի օրերի ընթացքում իրենք ձեռքով ոչ մի տեխնիկա չպետք է աշխատի։ Ձեռքով այդ հավաքված տիղմը պետք է տեղափոխեն, որպես այդ հատվածը նորմալ տեսքի գա, իսկ վերականգնումը 15-20 օրերի ընթացքում, մեր ամսվա ընթացքում այն բնական վիճակը, որը որ կար, հա։ Իհարկե։ Որոշեցին քննարկումը շարունակել հաջորդ շաբաթ։ Արծվիկ Մինասյանը ծառատուն կեր շտապում, բայց տղաները գնալուց առաջ մեկ բան էլ ասացին. Գոշի լճի ճանապարհին մի կին է պարբերաբար հայտնվում ու 500 դրամ պահանջում յուրաքանչյուր զբոսաշրջիկից որպես մուտքի վճար։ Ասում է, պարկի աշխատակից են, նախարարը թղթի վրա դա էլ նշեց, վստահեցնելով, որ այդ հարցով էլ կզբաղվեն, բայց երբ գնաց, նշումների թուղթը մոռացավ տանել։ Ակտիվիստները թե ոչինչ, հաջորդ հանդիպմանը իրենք անձամբ կփոխանցեն ու նշված խնդիրների մասին էլի կհիշեցնեն։ Արփիս Քեսյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։